Հարգելի նախագահ, հարգելի ներկաներ, բարև ձեզ։ Ձեր քննարկմանը ներկայացվում է Հայաստանի Հանրապետության ֆինանսական համարտադրման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը, համաձայն որի մենք առաջարկում ենք, որ դերևս 16 թվականին ընդունված ֆինանսական համարտադրման մասին օրենքի ամբողջական ծավալով իրականացումը տեղափոխվի 24 թվականի դոտացիաների հաշվարկմանը փաստացի։ Այսինքն մենք երկարացնում ենք գործող օրենքի կանոնակարգումները, համաձայն որի ամբողջական ծավալից, ֆինանսական համարտադրման դոտացիաների ամբողջական ծավալից 16 թվականին համայնքներին հատկացված փաստացի ծավալը թողնում ենք ամփոփող եւ ֆինանսական համարտադրման օրենքով նախատեսվող նոր կանոնակարգումները, ի նկատի ունեմ բազմագործոն բաշխման կանոնակարգումները, տարածում ենք միայն 16 թվականի եւ ընթացիկ տարվա ֆինանսական համարտադրման դոտացիաների ծավալի տարբերության վրա։ Մենք այս առաջարկությունը անելիս հաշվի ենք առել, որ դեկտեմբերի 5-ին տեղի կունենան ընտրություններ, մենք կձևավորենք ամբողջական վարչատարածքային համակարգ եւ 24 թվականի համար, հաշվի առնելով նաեւ 22 թվականին համար ազգային ժողով ներկայացված ՀՀ պետական բյուջեի նախագիծը, ենթադրում ենք, որ այդ ծավալներով, այնուամենայնիվ կամ դրան շատ մոտ ծավալներով կհաստատվի, ինչը հնարավորություն կտա 24 թվականի համար ելակետային տվյալներ ունենալով 22 թվականի փաստացի արդյունքները վստահաբար եւ ամբողջապես անցնել ֆինանսական համարտադրման օրենքով նախատեսված կարգավորումներին։ Սա մի փաստարկ է, որ 24 թվականին մենք դա կարող ենք անել, ելնելով այսօրվա ներկայացված պետական բյուջեի նկարագրից։ Երկրորդ փաստարկ այն է, որ այնուամենայնիվ արդեն ունենանք ամբողջ հանրապետությունում խոշորացված կամ միավորված, ինչպես որ ուզենանք անվանել, համայնքներ, եւ այս պարագայում նրանց անհամաչափությունը չի բերի դոտացիաների բաշխման որոշակի անհամաչափությունների պայմանավորված այն գործոններով, որոնք որ մենք դրել ենք ֆինանսական համարտադրման մասին օրենքի հիմքում։ Ի դեպ, այս նույն հիմնավորմամբ մենք ֆինանսական համարտադրման մասին օրենքը 16 թվին ընդունեցինք այն տրամաբանությամբ, ինչը որ ես ասացի, այսինքն 16 թվի բազային տվյալները դրեցինք հիմքում եւ ֆինանսական համարտադրման դոտացիաների ճնշող ծավալը, նույնիսկ 17 թվին դա 90 եւ ավելի տոկոս էր, պահպանեցինք ամփոփող, իսկ նոր գործոններով բաշխումը տարածեցինք միայն տարբերության վրա։ Հիմա մենք այս փոփոխությամբ առաջարկում ենք երկարացնել այս օրենքի գործողության ժամկետը եւ փաստորեն արդեն 24 թվականի համար 22 թվականի ելակետային տվյալներով կատարել ամբողջությամբ ֆինանսական համարտադրման մասին օրենքի դրույթներով բաշխում։ Ես ենթադրում եմ, որ մինչ այդ մենք ժամանակ ունենանք մի անգամ եւս արդեն նոր վարչատարածքային բաժանման համապատասխան փորձարկել օրենքը, այսինքն որոշակի խաղարկային սխեմաներ կօգտագործենք, կհամոզվենք, որ նա աշխատում է եւ որևէ մեծ շեղում չի տալիս գործակիցների պարագայում, եթե դրա կարիքը լինի, բնականաբար կվերանայինք, ինչի մասին, որ խոսել ենք նաև երեք հանձնաժողովի նիստին տեղի ունեցած քննարկումների ժամանակ։ Թերևս սա է օրենքի բովանդակությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կարող եք գրանցվել զեկուցողին հարցեր տալու համար։ Գրանցում։ Ենթագրվել է 6 պատգամավոր, Արծիկ Մինասյան, համեցեք։ Ես մի քանի հարցեր ունեմ, պարոն Տերտերյան։ Առաջինը, դուք պայմանավորեցիք հանգամանքը, որ դեկտեմբերի 5-ին տեղի ունենալու ընտրություններ։ Հիշեցնեմ, որ այդ օրենքը ուժի մեջ չի մտել, ավելին այդ օրենքը մենք վիճարկում ենք սահմանադրական կարգով, հիմա դիմել ենք նախագահին եւ նաեւ հետագա ընթացնել ենք, այսինքն մենք այս պահին չունենք օրինական ուժի մեջ մտած օրենք, որին դուք հղում եք տալիս։ Բայց որ եթե չլինի այդ օրենքը,
ինչ ստիպված են կրնելու նորից փոխել սա, առաջի հարց սա է։ Երկրորդը, հիմնավորման մեջ նշված է, որ 2 միլիարդ 411 միլիոն դրամով պակաս կստանային համայնքները, եթե այս փոփոխությունը չանենք։ Այսինքն, եթե 2016 թվականին ընդունված օրենքը նկատի առել, որ համայնքները ավելի լավ ֆինանսական վիճակի մեջ պետք է լինեն, ինչն է պատճառը, որ անկախ նրանից խոշորացում է, թե խոշորացում չէ, որ հիմա այդ բանաձևի գործադրումը կարող է բերել ավելի մատչելի լեզվով, որ բացատրենք, երրորդ հարցը արձագանքի ժամանակ։ Շնորհակալություն։ Նախ առաջի հարցի մասին, եթե դուք դիտարկում եք այն տարբերակը, որ դեռևս ընդունված չի և ընդունված սահմանակարգերով ինքը չի ընդունվի, ապա դրանով ուղղակի հիմնավորում եք այն փաստը, որ մենք այս օրենքը հիմա պիտի ընդունենք, որտեղ մենք հայտնում ենք նույն իրավիճակում, ինչ իրավիճակում եղել ենք այն տարի, երբ որ դա ընդունել ենք 16 թվականին, և երբ որ մի անգամ երկարաձգել ենք, երբ որ հիշողությունս չի դավաճանում 19 թվականին, որտեղ եթե ամբողջական խոշորացումը չի արվում, դա մի լրացուցիչ արգումենտ է, որ մենք չենք կարողանում անցնել ամբողջական օրենքի կիրարկմանը 24 թվականին, այսինքն այդ ձեր բերված փաստարկը այս օրենքի ընդունման հետ ուղիղ կապված չի։ Ես չասեցի, որ սա ընդունում ենք, որտեղ խոշորացրել ենք, ես ասեցի, որ սա ընդունելուց հետո 24 թվականին այլևս կարող ենք չանրադառնալ այս կանոնակարգումներին, որով հետև արդեն խոշորացրել ենք կամ կխոշորացնենք, որտեղ այն ժամանակ այդ մի արգումենտը գոնե միջից դուրս կգա, երբ որ մենք ունենանք խոշորացված համայնքներ և չխոշորացված համայնքներ, այսինքն և տարբերակում, որ օրենքը սահմանված կարգով առաջ կգնա, այսինքն ստորագրվի, կմտնի ուժի մեջ և տեղի կունենան ընտրություններ, ու մենք այդ պրոցեսը առաջ կտանենք, և հակառակ դեպքում այս քայլը մեր կարծիքով անխուսափել է և պիտի արվի, հատկապես նաև այն հիմնավորմամբ, ինչը դուք ձեր հարցի երկրորդ մասում կարծեմ, թե առաջին հիմա հերթականությունը կարևոր չի, այո, դուք ասցիք, որ 2.6 միլիարդ ավելի պակաս համայնքները գումար կստանան, եկեք ճշգրտենք, ոչ թե համայնքները 2.6 միլիարդ պակաս գումար կստանան, համայնքները այս օրենքի շրջանակում Չէ, պակաս չեն ստանա, ուղղակի որոշակի համայնքներ այդքան ավելի պակաս կստանան, ի հաշիվ նրա կամ ի հետևանք նրա, որ այլ համայնքներ այդքան ավել կստանան, այսինքն վերաբաշխման մասին է խոսքը, և եթե ծավալը դոտացիաների մեծանա, ինչը 24 թվին նույնիսկ նույնը մնալու պարագայում, ես ասացի, այս տարվա բյուջեն որոշակի վստահություն ունեմ շնչում, որ 24 թվին դրանք ավելի շատ կլինեն, մենք անցումը փափուկ կկատարենք, կներեք, շնորհակալություն։ Արձագանք։ Ելույթում ավելի մանրամասն կանդրադառնամ առաջին մասով, երրորդ հարցս, որ չասեցի տալ։ Դուք եղել եք երկար տարիներ այն կառավարությունում, որը ոչ միայն հեղինակել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը իր բոլոր փոփոխություններով, այլ եղել եք նաև պատասխանատու է դիրքում։ Դուք նաև լսել եք մեղադրանքները հնչացված այդ օրենքի ձևակերպումներին, թե իբր այդ օրենքով նկարագրված է Հայաստանի Հանրապետության պետական սահմանները, այդ թվում Ադրբեջանի հետ։ Դուք այս տեսակետի կողմ եք, թե ինքներդ եք համարում, որ այդ օրենքով չէր կարող Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հարց քննարկվել։ Եթե դուք հիշեցիք պատմությունը, մի քիչ ավելի առաջ պիտի գնար, որտեղ ես եղել եմ ոչ միայն այն կառավարություններում, որոնք այս վարչատարածքային փոփոխությունների մասին են խոսել, այլ եղել եմ բոլոր այն կառավարություններում, ոչ թե կառավարություններում, այլ աշխատել եմ բոլոր այն կառավարությունների ժամանակաշրջանում, որոնք վարչատարածքային բաժանման, ընդհանրապես տեղական կառավարման հիմնադրման ժամանակից են։ Դա լավ է, թե վատ, դա ուրիշ խնդիր է, բայց 96 թվականից ես ակտիվ այս ոլորտում աշխատել եմ, ես չեմ լսել որևէ հիմնավորում, երբ ասվել է, որ սահմանները որոշում են վարչատարածքային բաժանման մասին օրենքով, ոչ ոք այդպես բան չի ասել, համենայն դեպս իմ հիշողության մեջ այդպիսի բան չկա, և հին, և նոր ժամանակաշրջաններում, թերևս այսքանը ձեր հարցի կապակցում։